Բարի երեկո սիրելի հայրենակիցներ։ Ինչպես խոսք էի տվել, ուղիղ եթեր ենք միացել խոսելու մի շատ կարևոր բանի մասին, որը տեղի է ունենալու եւ տեղի է ունենում այս օրերին։ Բոլորս գիտենք, որ երկրում տիրում է ուրեմն արտակարգ իրավիճակ է երկրում հայտարարված, քանի որ համաշխարհային կարելի ասել պանդեմիա է, կորոնավիրուսի դեմ պայքար է գնում եւ այս առումով բոլոր երկրները գտնվում են ծանր վիճակում, տնտեսական ծանր վիճակում եւ ընդհանրապես առողջապահության հետ կապված լրջագույն մարտահրավեր է նետված ամբողջ աշխարհին եւ ի զարմանս մեզ, չնայած որ արդեն մենք պետք է սովորած լինենք նրան, որ մեր երկիրը վերջին 30 տարիներին կեղեքողները պատրաստ են ամենանենգ քայլերին դիմել, ամեն դեպքում ես կրկին անգամ զարմացած եմ նրանից, թե որ պայմաններում եւ ինչ պայմաններում են նրանք օգտվում առիթից, հիմա այս ծանր վիճակում, երբ Հայաստանի Հանրապետությունը այս մարտահրավերների առաջ է կանգնած եւ մենք ամեն օր ունենում ենք կորոնավիրուսով հիվանդների նոր դեպքեր, գրեթե արդեն դարձել են պարբերական մոտ 19 մահ ունենք, չէ, 19 մահ ունենք եւ այս պայմաններում հակահեղափոխական ուժերը առիթը չեն կորցնում ամեն անգամ քննադատելու, ամեն անգամ ինչ որ անհիմն հայտարարություններ անելու, այսպես պետք է պայքարեիք, այնպես պետք է պայքարեիք, ես նախ ուզում եմ իրենց ասել, մենք լավ հիշում ենք, դուք ոնց եք երկիրը ղեկավարել, դուք ոնց եք պայքարել, մեզ համար դա այդքան էլ վաղ անցյալում չի եղել այդ ամենը եւ բոլորիս հուշերում մնացել են այդ ծանր դառը օրերը, որը դուք տվել եք այս ժողովրդին եւ մեր Հայաստանի Հանրապետության, մեր ժողովրդին 30 վերջին 32 տարի է դուք պարզապես այս երկիրը թալանել եւ կերել եք ինչ կարեցել եք։ Հիմա մենք եկել հասել ենք մի փուլի, երբ հեղափոխության արդյունքում եկած իշխանության եկած ուժերը, այսինքն վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմը, ինչպես վարչապետի սկզբանե հայտարարել էր, որ պետք է գործեն միայն օրենքների սահմաններում, ինչին մենք ի սկզբանե համամիտ չենք եղել, որովհետև կարծել ենք, որ այս օրենքները գրված են հատուկ մարդկանց պատվերով, հատուկ մարդկանց համար, եւ մենք ի սկզբանե ենք դեմ եղել այս ոճին, հա, այս թավշյա մոտեցմանը, նախկին ռեժիմի այս թալանչիներին, այն մարդկանց, ովքեր արյունով են հարցեր լուծել, ըստ էության մենք հիմա ցույց ենք տալիս թավշյա մոտեցում, ես ի սկզբանե դեմ եմ եղել սրան, սակայն տեսնելով, որ մեր վարչապետը իր որոշման մեջ անսասան է եւ գնում է միայն օրենքի, որը որ գրված է եղել այդ օրենքով, մենք սպասեցինք եւ արդեն իսկ անցել է 2 տարի եւ բավականին շատ աշխատանք է տարված, բայց շատ եւ շատ հարցեր դեռևս լուծված չեն, ինչը մեր ժողովրդի համար բողոքի որոշակի ալիքել է բարձրացրել, շատ են օրինակին շատ են գրել, շատ են բողոքել, թե ինչի է այսպես, մենք սպասում ենք, որ նրանք պետք է պատժվեն եւ այլն, եւ բոլորին միշտ պատասխանել եմ, որ մենք պետք է սպասենք մեր վարչապետի եւ նրա թիմի աշխատանքի արդյունքներին։ Ինչևէ, 2 տարի անցել է եւ անգամ այս ծանր վիճակում, երբ մենք արդեն պատրաստ էինք հանրաքվե անցկացնել, մեր դուռը թակեց կորոնավիրուսը եւ հիմա դրա պատճառով մենք չենք կարողանում հանրաքվե անցկացնել, դրա պատճառով մենք չենք կարողանում որոշակի քայլերի դիմել, գործողություններ անել եւ այսպես արտակարգ դրության պայմաններում ստիպված ենք մնալ տանը եւ սպասել, թե երբ կնահանջի հիվանդությունը, երբ մենք նրան կհաղթահարենք։ Վստահ եմ, որ կհաղթահարենք,
Սակայն այս պայմաններում ազգային ժողովը շարունակում է աշխատել եւ ընդունվել են մի շարք օրենքներ, որոնցով ապօրինի ձեռք բերված գույքը օրինակ պետությունը կարող է բռնագանձել եւ մի շարք փոփոխություններ օրենսդրական թույլ են տալիս հիմա այդ նախկին ռեժիմի մնացորդներին, այդ թալանչիներին, նրանց ծառաներին, նրանց պատվեր կատարողներին, նրանց կողմից արտոնեություն ստացածներին ենթարկել օրենքով արդեն պատժի եւ արդեն իսկ օրվա ընթացքում պարզ դարձավ, որ երկրորդ քրեական գործն է հարուցվել Սերժ Սարգսյանի վրա, չնայած դրան դեռևս առավոտյան ես դրա մասին չգիտեի, բայց կարող եմ ասել մի բան, որ հավանաբար նա է իմացել եւ իրենց ամբողջ ռեսուրսը, կրկնում եմ ամբողջ ռեսուրսը, սա շատ կարևոր է, սիրելի հայրենակիցներ, ես չեմ ուզում չափազանցնել, բայց իրավիճակը այսպիսին է, հակապետական ուժերի, հակահեղափոխական ուժերի, այն մարդկանց, ում մենք անգիր գիտենք բոլորս, ովքեր տիրապետում են բոլորիս համար պարզ է, ինչ ահռելի քանակության մեդիա ռեսուրսի եւ fake edge-երի բանակներ ունեն եւ այլն, այս մարդիկ այսօրվա դրությամբ, այսօր առավոտից, երեկվանից սկսել են շատ լայնածավալ գրող պետության ժողովրդի կողմից ընտրվածների ուղղությամբ եւ մենք մեր պարտքն ենք համարում սրա մասին խոսել ձեզ հետ, խոսել հեղափոխականների հետ, խոսել այն մեր հայրենակիցների հետ, ովքեր մեզ հետ միասին եւ այսօրվա իշխանությունում գտնվող մեր վարչապետի եւ նրա թիմի հետ միասին օր ու գիշեր պայքարել ենք 2 տարի առաջ հեղափոխության համար եւ իրականացրել ենք այդ հեղափոխությունը։ Ես ուզում եմ հենց այս մարդկանց դիմել, կոչ անել մնալ անսասան, չտրվել այս նենք սադրանքներին, այս կեղծ նյութերը, այս կեղծ լուրերը, որոնք նրանք տարածում են, ապա տեղեկատվությունը, որը անգամ ես շատ հաճախ է լինում, որ կարդալով ինչպիսի վստահությամբ են գրում սուտը, օրինակի համար գրում են, օրինակ եմ ասում, ասենք 3 չի առաջի օրը ազգային ժողովի պատգամավորները ստացան 600,000 դրամ պարգևավճար եւ ես սկսում եմ անգալ տեսնել, թե սա ինչ պարգևավճար է եւ վերջում պարզվում է, որ սա ընդամենը ինչ որ մեկի հորինածն է եւ այսպես շարունակ, այսպիսի ստերով, այսպիսի ապատեղեկատվությամբ 2 տարվա ընթացքում ունենալով խոսքի ազատության հնարավորություն, այս մարդիկ շարունակաբար աշխատում են ժողովրդի մեջ այս սուտ տեղեկությունները մտցնելով ամենաանհեթեթ, ամենանենք տարբերակներով փորձում են մեր ժողովրդին տրամադրել մեր կողմից ընտրված իշխանության դեմ։ Ես հասկանում եմ նաև, ինչպես ասացի սկզբում, այն մարդկանց, ովքեր սպասումներ ունեին արագ փոփոխությունների եւ այդ արագ փոփոխությունները չեղան, որովհետեւ մեր վարչապետը որոշել է գործել, ելի եմ ասում, օրենքի սահմաններում եւ այսօր օրենքը արդեն իսկ թույլ է տալիս շատ եւ շատ գործիքներ կիրառել, օրինական գործիքներ այդ մարդկանց պատժելու օրենքի սահմաններում եւ կանչելու պատասխանատվության օրենքի սահմաններում, վերցնելու նրանց ձեռքից իրենց թալանածը եւ ժողովրդից գողացվածը օրենքի շրջանակներում եւ դա արվելու է, ես վստահ եմ եւ ես ձեզ նույնպես վստահեցնում եմ, որ դա արվելու է անգամ այս պայմաններում, երբ մենք այսպիսի մարտահրավերների առաջ ենք, այս գործընթացը այլևս անխուսափելի է եւ այս գործընթացը անկասելի է։ Բոլոր գողացվածը վերադարձվելու է ժողովրդին, բոլոր մեղավորները պատժվելու են, բոլոր օրինախախտները պատասխան են տալու օրենքի առաջ, Հայաստանի Հանրապետության առաջ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ, այն ժողովրդի, որը դուրս եկավ եւ պահանջեց իրեն վերադարձնել իր իշխանությունը։ Այսպիսով մի քանի կոչ ունեմ անելու, նախ եւ առաջ դիմում եմ Հեղափոխության պահապաններ խմբի աջակիցներին, անդամներին, համակիրներին,
Սիրելի ընկերներ, մենք մարտի ընկերներ ենք եւ մեր հեղափոխության պահապաններ խմբի ստեղծման օրվանից մենք հայտարարել ենք, որ մենք այստեղ ենք գալիս, այս նախաձեռնությունը հիմնում ենք, որովհետեւ մենք պատրաստ ենք մինչև վերջ պայքարելու հեղափոխության բերված արժեքների եւ այն ամենի համար, ինչը որ մենք կարողացել ենք իրականացնել 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին, մենք դրան տեր ենք, մենք դրա համար պայքարել ենք եւ դրա համար պայքարելու ենք մինչև վերջ, բառիս բուն իմաստով մինչև վերջ, մենք պատրաստ ենք ամեն ինչ դնել այս գործի մեջ վերջնական հաղթանակ ունենալու համար։ Սա անխուսափելի է եւ ես նաեւ դիմում եմ այն մարդկանց, ովքեր կարծում են, որ մեդիայով իրենց ճնշումներով կկարողանան որևիցե բան փոխել երկրում, ես ձեզ ուղիղ տեքստով ասում եմ, դուք այս երկրում ոչինչ չեք կարող փոխել եւ վերջին ինչ դուք կտեսնեք ձեր բաղձալի երազանքին հասնելու ճանապարհին, դա լինելու է հեղափոխության պահապաններ խումբը, ով ձեզ թույլ չի տալու պարզապես գրավել, խլել ժողովրդից իր իշխանությունը։ Ես չգիտեմ ով ինչ կանի, ես չգիտեմ ով որպես եւ ինչ մեթոդներ ունի գործելու, բայց ես մեր անունից ասում եմ, մենք կանգնելու ենք հեղափոխության եւ հեղափոխության արժեքների մեջքին, առաջի գծում եւ թույլ չենք տալու որևիցե մեկին մեր իշխանությունը, ժողովրդի իշխանությունը իր ձեռքից խլի։ Ժողովրդինը վերադարձնելու եք ժողովրդին, կրելու եք պատիժը ձեր արարքների համար։ Ով մեղավոր է, հաստատ եմ ասում, պատժվելու է։ Եվ այս պայմանում, այս պարագայում, այս եթերի իմաստը այն չէ, որպեսզի հակահեղափոխականների կամ հակապետական, ինչպես կկոչեք, դա արդեն էական չի, այս մարդկանց հետ չի իմ խոսակցությունը, իմ խոսակցությունը մեր հայրենակիցների, մեր ընկերների, հրապարակ 2018 թվականին հրապարակ եկած մարդկանց, մեր Սփյուռքում գտնվող հայրենակիցների, ովքեր այնտեղից նույնպես պայքարել են հանուն հեղափոխության, այս մարդկանց եմ կոչ անում, սիրելի հայրենակիցներ, չնայած նրան, որ մենք երկար ենք սպասել, ահա վերջին փուլն է եկել հեղափոխության եւ այդ փուլը մեկնարկել է եւ այդ փուլով մենք տրամաբանական ավարտին ենք հասցնելու մեր սկսած գործը։ Այն է վերադարձնել ժողովրդինը ժողովրդին եւ պատժի ենթարկել օրենքի սահմաններում բոլոր նրանց, ովքեր այս երկրի հանդեպ, այս ժողովրդի հանդեպ, մեր քաղաքացիների հանդեպ գործել են, հանցագործություններ են իրականացրել։ Թե հիմա ինչ կխոսեն, ում դեմ կխոսեն, մեր իշխանություն եկած որ նախարարի մասին ինչ կասեն, որ падգամավորի հետևից ինչ կասեն, ում ընտանիքի մեջ կմտնեն, ում ընտանիքից դուրս բարեկամների մեջ ինչ որ մարդ կփնտրեն, դա պարզապես էական չի, սիրելի հայրենակիցներ, ճիշտ հասկացեք, ոչինչ չի կարող կանգնեցնել այս գործընթացը։ Միայն մի բանը կարող է վնասել, դա է ձեզ ապատեղեկատվությամբ խաբելը, մեր հայրենակիցներին ապատեղեկատվությամբ փորձել շեղել ճիշտ ճանապարհից եւ փորձել կանգնեցնել օրինական գործընթացները, որի արդյունքում բոլորը պատժվելու են, կրկին եմ ասում։ Այսօր քրեական գործ է հարուցվել, հայտարարվել է, որ քրեական գործ է հարուցվել Սերժ Սարգսյանի վրա կաշառք ստանալու 7 միլիոն դոլարի մասին է խոսքը, դա տեղեկացել ենք մամուլից, 7 միլիոն դոլար կաշառք ստանալու մեջ է կասկածվում Սերժ Սարգսյանը։ Հիմա իր շախմատի գիտելիքները կիրառելով Սերժ Սարգսյանը փորձ է անելու ինչ որ կերպ շեղել ձեզ, շեղել մեզ այս ճանապարհից, ինչպես արեց անցած անգամ, երբ նրա դատական նիստն էր, նա դուրս եկավ դատական նիստից եւ փոխանակ խոսի, թե որտեղ է այն դիզ վառելիքը, որը որ ըստ քննության գողացված է, նա դրան պատասխանելու փոխարեն խոսում էր, որ Արցախը Ադրբեջանի մաս չի դառնալու։ Մենք գիտենք, որ Արցախը Ադրբեջանի մաս չի դառնալու։ Ասենք ավելին, մենք դրա համար ամեն ինչ անելու ենք, որ Արցախը Ադրբեջանի մաս չդառնա։ Ասենք ավելին, մենք հեղափոխություն ենք արել, որ դուք չդարձնեք Արցախը Ադրբեջանի մաս, ինչպես հայտարարում էիք հողեր հանձնելու 2012 թվականին Կիսիլովին ասում էիք, թե ինչպես էիք պատրաստվում Արցախի հողերը տալ Ադրբեջանին եւ նրանք վերջի վայրկյանին
չհամաձայնվեցին։ Մենք ամեն ինչ հիշում ենք, մենք ամեն ինչ տեսել ենք մեր աչքերով, եւ դա այդպիսի վաղ անցյալում չի եղել, որ հիմա էլ դուք կանգնեք ու փորձվեք այս ժողովրդին կրկին անգամ նենք ստերով խաբել։ Մենք հիշում ենք ինչպես խոստացաք այլևս չառաջադրվել եւ առաջադրվեցիք։ Մենք հիշում ենք ձեր քնած ազգային ժողովի ելույթները։ Մենք հիշում ենք ձեր Եվրասիական խորհրդին փակ աչքերով կարծես էլի կրկին քնած եւ մեր երկիրը խայտարակող այդ կադրերը։ Մենք ամեն ինչ հիշում ենք։ Մենք ամեն ինչ գիտենք եւ Հայաստանը փոքր երկիր է, որտեղ բոլորը ամեն ինչ գիտեն։ Մենք գիտենք ում եղբայրը ինչ է արել, ում եղբոր որդին ուր է գնացել, ում բարեկամ ումից ինչ է խլել, որտեղ է ծառայել, ինչ է արել, ինչ մեքենա է վարել, այդ ամենը Հայաստանի Հանրապետության ժողովրդի հուշերում է։ Եվ մենք սա հիշելու ենք որպես դառը հին անցյալի, հին Հայաստանի վերջին էջ, որը մենք արդեն իսկ փակել ենք եւ գիրքը փակվում է այդ հին անցյալի, մեզ համար ամոթալի անցյալի էջերը փակվել ու գնացել են։ Դուք այլևս հնարավորություն չունեք ինչ որ կերպ խափելով Հայաստանի ժողովրդին վերադառնալ ձեր բաղձալի այդ ձեր համար լափաման դարձրած բյուջեին երբևիցե այլևս չեք կպնելու։ Հայաստանի Հանրապետության բյուջեն ձեր լափամանը չէ, դա Հայաստանի ժողովրդի գումարներն են եւ Հայաստանի ժողովրդի ունեցվածքն է։ Ավելին, այն ամենը, ինչը դուք նախկինում գողացել եք, ինչը չեք հասցրել լափել, արդեն իսկ գործընթաց է գնում դա վերադարձնելու։ Եվ կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին, հեղափոխության անդամներին, հեղափոխության գաղափարակիրներին, բոլոր նրանց, ովքեր մտահոգված են Հայաստանի վաղվա օրով, ովքեր չեն ուզում վերադարձնել Հայաստանը այն անցյալ, որտեղից մենք նրան մի կերպ դուրս ենք բերել, կոչ եմ անում բոլորիդ մնալ հեղափոխության տրամաբանության մեջ, հարկ եղած դեպքում մեզ հետ միասին կանգնել Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողքին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողքին, նրա թիմի անդամների կողքին, անելու եւ իրականացնելու վերջին հասցնելու այն հեղափոխությունը, որը մենք սկսել ենք ուղիղ 2 տարի առաջ։ Այս ծանր պայմաններում դեռևս տնից մենք ամեն ինչ կանենք մեդիա դաշտը, որը արդեն իսկ աշխատում է մեր դեմ, ապատեղեկատվությունները բացահայտելու, ապատեղեկատվություններ տարածողներին բացահայտելու, ձեզ հայտնելու, բայց ելի եմ ասում, նրանք շատ են, այդ ընկերությունները աշխատում են մեր եւ ձեր գումարներով, որը նախկինում մեզանից գողացվել է եւ դա մեծ գումարներ են եւ նրանք աշխատում են տարբեր երկրներից, աշխարհի տարբեր անկյուններից, ֆեյքերով, իրենց զինվորներով, իրենցից կախված մարդկանցով փորձելու են ձեր մեջ մտցնել ապատեղեկատվություն եւ փորձելու են ձեզ տրամադրել Հայաստանի Հանրապետության իշխանությունների դեմ։ Ես խնդրում եմ բոլորիդ լինել մաքսիմալ զգոն եւ չհավատալ ոչ մի ստի։ Ամբողջ ինֆորմացիան ստացված խնդրում եմ ստուգեք։ Ինչը ձեզ ասում են, ստուգեք եւ եթե ձեր աղբյուրները կլինեն հավաստի, նոր հավատացեք նրան, ինչը որ ձեզ ասվել է։ Սա շատ կարևոր է, սա կապված է կրկնեմ, սիրելի հայրենակիցներ, այս գրողները, այս ապատեղեկատվությունը, կաթողիկոսը, մնացածը, չգիտեմ, արմենները, կաթողիկոսի բաները, օգնականները, չգիտեմ, ամեն տեղից խոսում են, բոլորը ակտիվացել են, բոլորը միացել են իրար, որովհետև հասկանում են, որ իրենց վերջին խրամատը քանդվել է եւ սահմանադրական դատարանն է, որ դեռևս իրենց կարողանում է ինչ որ կերպ պաշտպանել, այն էլ քանդվում է եւ իրենց վերջին հնարավորությունը դա մեդիա դաշտում հիասթափություն մտցնել մեր իշխանությունների նկատմամբ։ Այսքանով ես ուզում եմ ավարտել այսօրվա այս ուղիղ եթերը, կոչ անելով բոլորիդ մնալ տրամաբանության մեջ, մնալ այն գաղափարների կրողները, որը որ մենք 2018 թվականին բերել ենք միասին եւ կոչ եմ անում բոլորը ձեր վրա
վերցնեք քաղաքացու պարտականությունները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին Հայաստանի Հանրապետության իշխանությունն է, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը Հայաստանի Հանրապետության իշխանությունն է։ Եվ դուք եւ մենք որպես ժողովուրդ մեր վրա պետք է վերցնենք մեր բաժին բեռը եւ մինչեւ վերջ պայքարենք, մինչեւ վերջ գնանք բոլորին իրենց հասանելիքը, պատիժը, օրենքի առաջ կանգնելն ու վերադարձնելը այն գողացվածը, ինչը որ տարել են մեր ժողովրդից, մեր երեխաներից, մեր ծնողներից, մեզանից, այն մանկությունը, որ գողացել են մեր երեխաներից եւ մեզանից, պետք է վերադարձնենք եւ վաղվա Հայաստանը կառուցենք մեր ունեցվածքի նրա վրա, ինչը որ մենք աշխատել ենք, սակայն մեզ չի հասել, սա վերադարձվելու է եւ սա լինելու է աշխատելու է, գումարները աշխատելու են իշահս Հայաստանի Հանրապետության ժողովրդի։ Ես խնդրում եմ ինձ այլևս չգրել, թե ինչի էսպես եղավ, այնպես եղավ, ես խնդրում եմ ինքնուրույն փորձել հասկանալ ինչ է տեղի ունեցել, ինչի համար ինչ է արվում եւ ամբողջ տեղեկատվությունը ստուգել։ Եթե մենք լինենք միասնական, եթե մենք լինենք միահամուռ, մեզ ոչ ոք չի կարող հաղթել։ Ոչ ներքին, ոչ արտաքին, ոչ մի թշնամի չի կարող դուրս գա Հայաստանի Հանրապետության ժողովրդի դեմ, եթե մեր ժողովուրդը լինի միահամուռ։ Ինչպես մենք արել ենք, ինչպես մենք արդեն ապացուցել ենք, բոլորիս համար դա պարզ է, ոչ մեկի համար գաղտնիք չէ, թե մենք ինչեր կարող ենք անել, երբ մենք միասին ենք լինում։ Եվ միակ բանը, որ մեզ հարկավոր է, դա միասին լինելն է, հավատալն է եւ գնալ մինչեւ վերջ։ Այո, գործընթացները դանդաղ են եղել, բայց գնացել են։ Մեզ չեն խաբել, մեզ փողոցներում չեն ծեծել։ Մեզ չեն ասել, այստեղ մի գնա, սա օբյեկտն է, սա նրա տան կողքն է։ Մեզ ոչ մեկ 2018 թվականից ի վեր չի կարողացել ցույց տալ, որ ինքը արտոնյալ է։ Ես այդպիսի դեպք չեմ հանդիպել եւ չեմ լսել մինչ օրս, որ նոր իշխանություններից ինչ որ մեկը ինչ որ միտեղ իրեն ավելի արտոնյալ զգա, քան մեր մնացած քաղաքացիները։ Եվ սա է գաղափարը, եւ սա է այն արժեքը, որը մենք բերել ենք, ամենագլխավոր արժեքը, որը մենք բերել ենք։ Մենք բոլորս հիշում ենք, թե ինչեր արեցին նրանք հեղափոխության օրերին։ Մասկաներով, կեպկաներով մարդիկ ինչպես էին ծեծում ժողովրդին։ Մենք հիշում ենք այն ոստիկաններին, որոնք ստիպված մի մասը իր լափամանը պահելու համար ծեծում էին ժողովրդին։ Ապօրինի տանում էին բաժիններ, ապօրինի պահում էին, նվաստացնում էին մարդկանց։ Մենք հիշում ենք ինչպես էին կանգնեցնում եւ գումարներ պահանջում։ Մենք հիշում ենք ինչպես էր ճանապարհային ոստիկանությունը ամեն մանրուքի համար կանգնեցնում եւ գումար վերցնում եւ ոչ մի արձանագրություն չէր կազմում այդ գումարները վերտիկալ գնում էր մինչեւ վերև։ Այսօր մենք չունենք կոռումպացված համակարգ, մենք չունենք արտոնյալներ եւ մենք չունենք թալանողներ։ Սա է հեղափոխության արժեքը, որը մենք բերել ենք եւ սրանից ելնելով մենք կհասցնենք հեղափոխությունը տրամաբանական ավարտին միասին, միամուռ, մի մարդու պես կանգնելով մեր իշխանության կողքին, քրեական գործերն են պատճառը մեդիա դաշտի լարման, կաթողիկոսի խոսքերի ըստ էության եւ մնացած բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր երեք եւ այսօրվանից սկսած վաղը մյուս օրը խոսելու են։ Մեր մասին են խոսելու, որովհետեւ հիմա ես սա ասում եմ։ Մեր մասին են ասելու, որ նրանք երևակայելի հանցագործություններ են արել, ինչ որ հանցագործությունների մեջ են մեղադրելու, Էդմոն Մարուքյաններն են մեզ մեղադրելու, ովքեր այն մարդիկ են մեղադրելու, ովքեր պաշտոններ էին ուզում չստացան, այն մարդիկ են մեղադրելու, ովքեր վերջին վարքյանին վարչապետին լքեցին եւ նրա կողքը չկանգնեցին եւ դրանից հետո փորձում էին կրկին վարչապետի կողքը հայտնվել եւ իհարկե վարչապետը չէր կանգնեցնելու իր կողքը մարդկանց, ովքեր արդեն մեկ անգամ իրեն դավաճանել են։ Եվ այդ դավաճաններն են այսօր դուրս եկել մեր պետության դեմ։ Այն մարդիկ, ովքեր ժամանակին խոսում էին հեղափոխության մասին, այսօր դուրս են եկել ուղիղ հակառակ կողմից մեր դեմ կանգնած, մեր դեմ պայքարում են այն մարդիկ, ովքեր հեղափոխության օրերին մեր կողքն էին, որովհետև նրանք հեղափոխություն էին անում պաշտոններ ստանալու համար։
Նրանք հեղափոխություն էին անում նոր օլիգարխներ դառնալու համար, նրանք հեղափոխություն էին անում նոր արտոնյալներ դառնալու համար, արտոնյալներ չկան, արտոնյալներ չեն լինելու։ Եվ ես որպես հեղափոխության պահապաններ խմբի անդամ կարող եմ ասել, վերջերս ենք լսել, թե մեզ ինչպես են ասում, մի արեք։ Նույն վարչապետը մեզ ասեց, մի արեք դա, բայց մենք չենք նեղանում, մենք չգիտեմ, չենք գնում եւ միանում ուրիշ թևերի, մենք շարունակում ենք պայքարը հեղափոխության համար եւ մենք շարունակում ենք մնալ հեղափոխության տրամաբանության մեջ, անկախ նրանից թե ինչ կտեղի կունենա, ոնց տեղի կունենա, ում հետ մեր հարաբերությունները ինչպես կլինեն, մենք պայքարելու ենք հեղափոխության համար եւ մենք միջև վերջ մնալու ենք հեղափոխության գաղափարների կրողը եւ մենք միջև վերջ վարչապետ Փաշինյանի կողքին ենք լինելու։ Այսօր կարող եմ նաև ասել, որ հակապետական ուժերը փորձում են ինչ-որ ֆլեշմոբներ կազմակերպել, վարչապետի հրաժարականները պահանջել, փորձում են վարկաբեկել եւ միակ այն ուժը, որ կարող է Հայաստանի Հանրապետությունում իշխանություն փոխել, դա ժողովուրդն է։ Իսկ ժողովուրդը վստահ եմ, որ ինչպես այն ժամանակ, այնպես էլ հիմա կանգնած է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողքին եւ այն իշխանության կողքին, որը որ մենք բերել ենք Հայաստանի Հանրապետություն 2 տարի առաջ։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, զգոն եղեք, ուշադիր եղեք, միահամուռ լինենք եւ միանշանակ հաղթել ենք, հաղթում ենք եւ վերջին փուլն էլ իհարկե հաղթելու ենք եւ այն ամեն ինչը մեզնից գողացվել է, վերադարձվելու է։ Ուրիշ բաների մասին թող չխոսեն, թող խոսեն իրենց թալանացների մասին, թող պատասխանեն, ով ուր ա տարել, ինչ ա տարել ու ինչքան ա տարել։ Ոչ թե խոսեն այստեղի անվտանգության, այնտեղի ինչ որ երևակայած հարցերի մասին, փորձում են ինչ-որ կորոնավիրուսի դեմ պայքարի ինչ-որ ձևեր են մշակում, դուք Հայաստանի Հանրապետությունում այլևս ոչինչ չեք կարող մշակել։ Դուք Հայաստանի Հանրապետությունում չունեք իշխանություն, դուք Հայաստանի Հանրապետությունում չունեք վստահություն։ Ձեզ անգամ 5% չի վստահել, որ դուք գոնե 1-2 հոգով մտնեք ազգային ժողով։ Ինչի մասին եք դուք խոսում։ Ով եք դուք, որ խոսեք Հայաստանի Հանրապետության ապագայի մասին։ Դուք Հայաստանի Հանրապետության անցյալն եք եւ վերջ։ Այսքանով է ամեն ինչ ասված ձեր մասին։ Եվ ելի եմ ասում, մեդիա դաշտում ինչ կանեք, որտեղ ինչ կանեք, դուք վերջում այն ճանապարհին, որով որ դուք գնում եք ձեր պատկերացրած իշխանությունը վերցնելու, այդ իշխանությունը վերցնելուց առաջ դուք կանգնելու եք ուղիղ մեր դիմաց եւ մենք թույլ չենք տալու պարզապես խլել Հայաստանի Հանրապետության ժողովրդի իշխանությունը։ Տապալված սահմանադրության պայմաններում մենք կանենք ամեն ինչ պաշտպանելու մեր ժողովրդի, մեր հայրենակիցների իշխանությունը եւ իրավունքները։ Այսքանը սիրելի ընկերներ, բոլորիդ բարի գիշեր եմ մաղթում, լավ եղեք, մի հիվանդացեք, հնարավորության սահմաններում մնացեք տանը։ Հաջողություն, լավ եղեք։